Ca իշխանությունում վերջնական որոշում, ժամկետների հետ կապված քննարկումն է, ինչ է անում իր իշխանությունը այսօր Տավուշի գյուղերը հանձնել Հայաստանի Հանրապետությունում, որևից է գյուղ եւ Տավուշում չկա, որ քննարկման ենթակա է, որևից է մեկին հանձնելու մասին. Ես կարծում եմ, ես առաջինը չեմ, որը իշխանությունը համարում է ադրբեջանական դրանց հանձնման ժամկետը։ Մենք հիմա փնտրտուկի մեջ ենք այն մարդկանց, ովքեր համարում են, որ դա Հայաստանի տարածք է։ Ես ման եմ գալիս այդ մարդկանց, ովքեր կգան եւ կապացեն, որ դա Հայաստանի հարավտյան է։ Մետր առ մետր կարող է ցույց տալ, կթողնեք բոլոր թվականի քարտեզներով, բոլոր Հայաստանի Հանրապետության, Սովետական Հայաստանի ստեղծումից սկսած, վերջացած Հայաստանի անկախում, Հայաստանի Հանրապետություն, մենք խոսել ենք դրա մասին, ես զարմանում եմ, որ դուք, ես հասկանում եմ, բայց եկեք մի բան պայմանավորվենք, էլի, կամ դուք հարցը տալիս եք, ինչ չեք ընդհատում, կամ ես դադարեցնում եմ, շնորհակալություն, Հայաստանի Հանրապետությունը, երբ որ սեպտեմբերի 21-ին բոլորով դուրս են գալիս փողոց եւ նշում ենք Հայաստանի Հանրապետության անկախության օրը, մենք նշում ենք ինչ-որ կոնկրետ բան, թե ոչ։ Սա ռետորական հարց է, իհարկե կոնկրետ բան։ Այդ կոնկրետ սահմանի տեղը Հայաստանի Հանրապետությունը գիտի, այն Տավուշի բնակիչները, որոնք որ ապրում են Տավուշում, գիտեն, որ այս գծից այն կողմ միշտ եղել է Հայաստանի Հանրապետություն եւ Հայաստանի Հանրապետության բոլոր իշխանությունները, Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը, Սերժ Սարգսյանի իշխանությունը, շատ լավ իմացել են, եւ մենք էլ բոլորս Վրաստան գնալուց միշտ տեսել ենք այդ ճանապարհը, այդ կտորը, եւ նույնիսկ ինչ որ ժամանակ կանգնում ցույց ենք տալիս, մենք այ տես էստեղ արդեն Ադրբեջանը։ Նենց որ խնդրում եմ, մենք որևիցե նոր բանի մասին չենք խոսում, ես հասկանում եմ, որ ընդդիմությունը հերթական ֆալս ստարտն է անում եւ փորձում է դրա վրա ինչ որ բան գեներացնի, նախապես ասում եմ, չի ստացվելու, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության տարածքի որևիցե մաս սակարկման նույնիսկ չի ենթարկվում, ասենք մենք դրա մասին միտք չունենք խոսելու։ Նույնիսկ հարցի ձևակերպումը լավ չէ։ Հաշվարկել եք այն վտանգները, որը լինելու է, երբ որ այդ պաշտպանական դիտը քանդվելու եւ ինչ է գործակալը։ Այո, հենց այդ հաշվարկումն է եղել դրված ամեն ինչի հիմքում եւ դրված է ամեն ինչի հիմքում։ Երբ որ Ղարաբաղի պատերազմի մասին խոսակցություններ էին գնում, երբ որ փողոցում վազվզող տարբեր դուրս պրծուկներ փորձում էին մեզ մեկ մեղադրել հողեր հանձնելու, մեկ մեղադրել հողեր չհանձնելու, մեկ մեղադրել ժամանակին կանգնեցնելու, հետո մեղադրել ժամանակին չկանգնեցնելու մասին, ասում էին, բայց եթե տենց էր լինելու, ինչի՞ սենց չարեցիք, կամ ինչի՞ նենց չարեցիք։ Հիմա տեղի ունենում գործընթաց, որի անունն է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի գծում, ոչ թե գծում, այլ վերականգնում, այն ինչ որ կա եղել է եւ իրավաբանական փաստաթղթավորմամբ ապացուցված է։ Խոսքը չի գնում քարտեզի մասին, որը որ, չգիտեմ, ասենք մենք մեր բաներում ուսավորություն ունենք, չէ՞, ամեն մեկս մի հատ քարտեզ է գծում եւ մի կտոր այնտեղից ավելացնում, մի կտոր դեր։ Խոսքը գնում է մի քարտեզի մասին, որտեղ կա ստորագրություն Ադրբեջանի կողմից եւ Հայաստանի կողմից։ Այսինքն ես որ ասում եմ, մենք մետր առ մետր գիտենք Վրաստանից մինչեւ Իրան ընկած մեր սահմանը, ես խոսում եմ իրավաբանորեն լեգիտիմ հիմքեր ունեցող քարտեզի մասին։ Այլ հարցեր կան։ Կա իրականում պարոն Սիմոնյան, որ օրինակ ադրբեջանցիներն են դուրս են գալու Հայաստանի օկուպացիա տարածքներից։ Տեսեք, ես չեմ կարող նման երաշխիքների մասին խոսել, բայց ես կարող եմ ասել, որ մենք այդ պրոցեսը բնական է պետք է հայլային դրամաբանության մեջ տանենք, բայց այդ կետը, ելման կետը, որտեղից որ սահմանը պետք է ուրվագծվի, մեր կարծիքով եւ արդեն ակնհայտ է, որ ճիշտ է Տավուշի մասով սկսենք, որովհետեւ այնտեղ վիճելի մասերը քիչ թե շատ ավելի քիչ են, քան մնացած առումով, եւ ես կարծում եմ, որ մենք այս հարցում այս պրոցեսի շնորհիվ մենք կունենանք լրիվ սահմանի ուրվագծ։ Կարող եք հասկանալ, որ եթե այդ գյուղերը չհանձնի, Ադրբեջանը սպառնում է պատերազմով։ Եթե մինչև այս սահմանագծման, սահմանազատման գործընթացը չլինի, պատերազմի ես չեմ բացառում, որ կհարցակվեն, այո, ինչի՞ չէ։ Բայց երաշխիքներ չեն կարող, ներողություն, իսկ ինչի՞ չհարցակվեն։ Ես կարծում եմ, որ իրենք դա բաց բան են արել, մենք իհարկե պատրաստ ենք ու նենց չի, որ մենք այդ տրամաբանությունից ենք ելնում, որ մեր ընդդիմադիրները հաճախ ասում են, չէ՞, ամեն ինչ տալ, ոչ, Հայաստանի, եկեք ֆիքսենք այս բանը, Հայաստանի տարածքից որևից է բան, մենք նույնիսկ սակարկման մեջ չենք մտնում, հասարակ ամենապարզ օրինակը, արդեն 2 տարի է Միջանցքի մասին էր խոսքը գնում, չէ՞,
Ba inchi e dra het kapvats ban che gnatsin, zichman che gnatsin kam vorovets'e khal charetsin, vorovetev da akanhayt e, vor da mer iravastsyan gotum e, bats en inch vor tegits kartezagrumma petk e sksvi u inch vor zevov da petk e arvi akanhayt e. Azkan Azerbayjani pahanjn e, ճիշտ ենք հասկանում, vor sahmanazatum aner hes tavish. Չէ, մեր պահանջն է, որ իրան գան այդ մասը, վեր, չէ, մերն է, մեր համարն է դա ընդունելի. Տավուշի մարզով սկսել է մեր համարն է ընդունելի. Որովհետև մեր համարել այդ մասում շատ ու շատ տեղեր պարզ են եւ վեճ մեծ հաշվով այնտեղ շատ մեծ վեճ չկա։ Մնացած մասերում վեճ կա։ Նայ Վրաստանի մասով, պարոն Սիմոնյան, Վրաստանի մասով մենք խնդիր չունենք, վեճ չունենք։ Բայց խոսվել է համարազատման հետ կապված Վրաստանի։ Ես կարծում եմ այդ Վրաստանի հետ գործընթացը ընդհանրապես տեղին չէ, որ մենք քննարկենք, որովհետև մենք Վրաստանի հետ որևիցե խնդիր եւ վիճելի հաշ չունենք։ Իսկ Ադրբեջանի հետ ոչ թե քաղաքի հարցը փակված է, այդ հստակեցում է ուղակին։ Ինչա պահանջում չի դնաց։ Մենք էլ պահանջում ենք, ասում ենք, որ պահանջնա, մենք ինչ ենք պահանջում։ Մեր ուզածը այս պայմանությամբ սահմանը ստանալու է, այսինքն սահմանի կետը ստանալու է, եւ այնտեղ որտեղ որ Ադրբեջանն է առաջ, բնական է ադրբեջանական զորքերը պետք է հայլային ձևով հետ քաշվեն, եւ դա պետք է տեղի ունենա ամբողջ սահմանի երկայնքով, որտեղ որ Հայաստանն է առաջ, Հայաստանը պետք է հետ քաշվի։ Դա միաժամանակ գործընթացը լինելու պարոն Սիմոն, վարչապետն ասել է, որ այս պահին չի լինելու։ Ես միաժամանակ այդ մարուկին չեմ տիրապետում, դեր հարցի ասացին չեմ տիրապետում, չեմ կարող ասել դա միևնույն ժամանակ է լինում։ Այդ դեպքում զիջում չի անում Հայաստանը միաժամանակ, եթե ադրբեջանական զորքը հայկական գյուղերի տարածքներից է քաշում։ Այդ ձեր ասած process-ները իրենք զուգահեռ պետք է դիտակունեմ նույն գործընթացի շրջանակներում պետք է։ 31 գյուղերի պահանջը տրվում է, թե ոչ։ 31 գյուղերի պահանջի մասին որտեղից գիտեք։ Ո՞նց Փաշինյանն է։ Այսինքն մենք ենք, չէ՞, այդա ես եմ չստեղ հայտարարել։ Նկատի ունեմ իսպանի։ Բայց եթե չենք դնում, բայց եթե չենք խոսում։ Դե գյուղը նա ցուցեն նայած, որ խոսքը անմիջական գյուղ հասկացողության մասին չէ, կենսական տարածքների մասին, որտեղ գյուղը դա գյուղապետարանի շենքը չի միայն, գյուղը այն տարածքը, որը նաև ապահովում է գյուղացիների ապրուստ այդ տարածքում, եւ 31 գյուղ իր տարածքը բնական է գտնվում է ադրբեջանական բարմեջ։ Իսկ այս խոսույթը դուք ձեր հարցին պատասխանեցիք։ 31 գյուղի մասին դուք գիտեք նա համար, որտեղ Հայաստանի հարցան իշխանությունը դրա մասին բարձրաձայնում է, դրա համար բարձր։ Այգի հովցին է հարցնում, Բերքաբերի բնակիչն է հարցնում, այն տարածքները, որոնք հիմա Ադրբեջանին են պատկանում, գյուղի վարելահողերն են եւ այլն։ Ես եմ ասում, ասում եմ, որ ամբողջ երկայնքով Վրաստանից մինչեւ Իրան այդ process-ը պետք է շարունակականություն ունենա։ Ամբողջ այս process-ը ոչ թե նրա մասին է, որ այդ 4 գյուղը այս կողմ այն կողմ լինի, իրան գան, իրան ստեղը կանգնեն, որը որ իրանք ժամանակին կանգնած էին, այլ նրա մասին է, որ սահման ուրվագծվի։ Ես հասկանում եմ, հիմա շահարկել ասել, ահա եկան ձևակերպման մեջ մեր գործընկերը ոչ ինատու բնական է, որտեվ այդ բանի Հայաստանից մասեր են տալիս, ուրեմն ով ասեց, որ Հայաստանի տարածքից մի միլիմետր հող է տալիս, դա այդ մարդը սադրող է եւ հատուկ ուղված, քո մասին չի խոսքը, ներողություն եմ խնդրում, դա հատուկ ուղված է ներքին խժդժություն մտցնելու համար, ոչ մի բան, ոչ մի այն չի տում, չի բանակցում եւ չի կարող, հագեք այդ խոսքը։